Սիրելի բարեկամներ, հասնենք իլյուստրատորին, հա, և տեսնենք ինչ եմ ես այսօր ձեզ ուզում առաջարկել։ Առաջինը, ինձ թվում է կետակրքիրի հիմնականում սկսնակներին, որովհետև խնդիր է իրանց համար տեքստը գրված չի վերցնում իր վրա գրադիենտ։ Հա, տեքստի վրա գրադիենտ դնելու համար ամեն ինչ շատ պարզ, հասարակ է, կարծես թե, բայց ուղղակի զարմանալի է, ինչու են այս ծրագիրը ստեղծողները այդ հարցը չեն ուզում։ Տեսեք, նախշեր վերցնում է կրկնվող, թայլինգ վերցնում է, բայց գրադիենտ չի վերցնում, տեսեք, չի վերցնում գրադիենտ, տեսեք։ Որպեսզի գրադիենտ իր վրա վերցնի, պետք է մենք appearance palette-ում ստեղծենք նոր ներկելու շերտ, ես կարելի է պայմանական ասել, layer-ը եկեք չշփոթենք դա, եւ արդեն այս fill, որ արդեն ավելացրեցինք, սրա ներսից արդեն դու կարող ես ընտրել քո գրադիենտը ու արդեն դրա արդյունքում գրադիենտ palette-ում կարող ես արդեն կառավարել քո գրադիենտին, ինչը որ դու արդեն ունես։ Ես որ հիշեք appearance palette-ը տեքստ տարային layer-ի վրա տեքստ տեղադրելու համար։ Եթե կարող են որոշ մարդիկ ինձ հակադարձել, ասելով որ առանց դրա է կարող ենք անել, դա միայն կատարվում է այն դեպքում, հա, սովորական կերպով ուղակի swatch-ը spalter-ից կամ ուղակի gradient այստեղից, եթե դու արդեն իրան կոտրել ես, ջարդել ես, հա, մեր լեզվով ասած, եթե դու իրան տվել ես ջարդելու, հա, կոտրել, որ ինքը դառնա սովորական օբյեկտ, ուրեմն create outline, այս դեպքում, հա, ուղակի սա արդեն տարային օբյեկտ չի, սա սովորական օբյեկտ է, իսկ սա տեքստ է, իսկ եթե ուզենամ իր ֆոնտը կարող եմ փոխել, իսկ սա ոչ, սա արդեն տեքստ չի, սա օբյեկտ է սովորական, գրադիենտ ինքը բնականաբար իր վրա կվերցնի։ Լավ, հաջորդը, առաջ հայացքից կթվա ոչ կարևոր համան, բայց աշխատանքի ընթացքում, հա, մենք ամեն մանրուկ պետք է հաշվի առնենք եւ հիշենք, ուղղակի հիշենք, սա է հարցը, սա խելքի հետ կապված հրաման չի, սենց ես մեկ-մեկին բարերով եմ խոսում, պրիմիտիվ էլի, ավելի կենցաղային, որ ավելի մաչելի լինի։ Նայեք, օրինակ ենթադրենք տեքստ է գրված, վերեք ես տարատեսակը, սենց աշխուժ եկավ, հա, վերեք ենթադրենք տեքստում ունես բարբերություն, տեքստ բոքսի մասին է խոսքը, տեքստային դաշտով, հա, պարագրաֆ տեքստ, արտիստ պարագրաֆ տեքստա, եւ կա բարբերություն, որը 1 տողից քիչ է իր բարնակությունը, այդ դեպքում դու եթե որպես ուզենաս ինքը ձգվի այնքան, որքան քո տեքստ բոքսի լուսանցքն է, այս խեղճ հրամանը միայն այս դեպքում է ակտիվ, տալով այդ fit handline, հա, headline, հա, հրամանը սա է անում, ոչ ավել, ոչ պակաս։ Իսկ եթե քո պարբերությունը ունեցավ 1-ից ավել, 1 տողից ավել, արդեն այդքան էլ հետաքրքիր չի լինելու ինքը, որովհետև արդեն ինքը միևնույնը 1 տողում է դասավորելու եւ արդեն տարերը իրար վրա դուրս կգան կամաս-կամաս, մի քիչ շատ որ գրված լիներ, արդեն իրար մեջ կմտնեին։ Հաջորդ իլյուստրատրից, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, դա pen գործիքով աշխատելա ձևն է։ Դե ինչպես գիտեք, pen գործիքը կարևոր գործիքներից մեկն է դիզայների համար, այս գործիքով ենք մենք հիմնականում կատարում, ստեղծում մեր դետալները, դեկորները, ինչպես նաև կերպարները, ու շատ կարևոր է սա այդ աշխատանքը, խորհուրդ կտամ լավ ուսումնասիրեք այս գործիքի նրբությունները, ձեռքները թարմարացրեք, ավել կետեր կարևորը մի դրեք, հա, ես դրա վրա եմ միշտ շեշտը դնում, հա, եւ մի հատ փոքր նյուանս կա, կուզենայի այսօր ես անդրադառնայի դրան։ Ուրեմն տեսեք, աշխատելով այս գործիքով, եթե դուք ուզում եք
մի պա, արդեն ձեր պատրաստածին խմբագրեք, որ control սեղմած եք պահում, կարող եք գնալ, կլիկ անել, control սեղմածար, աշխատել, իր օրենքներով լիարժեք, ահա, խնդրեմ, control նորից սեղմեցի, սա սենց, հա, նույնիսկ այս կորությունից է, կարող եմ աշխատել, ենց թողեցի control, ինք էլ իր հունով գնում է, կարծես թե ոչինչ չի գնա, նորից control-ը սեղմեցի, խնդրեմ, ինչ-որ process, ինչ-որ process ու ավարտեցի, այնպես որ հիշում ենք, կարևոր, մանրուկ, հաջորդը, ուզենայի խոսալ բլենդի հետ կապված, բլենդրաման հետ կապված, շատ կարևոր նրբության հետ, որնակ կորորդրով ծրագրում, դա այս, խնդիր չի կարելի ասել խնդիր, այսպես չէ ամեն դեպքում, լավ, ես կազմակերպեմ անցումը ոբյեկտների, հա, բլենդով, ուրեմն, մի վարկյան, մեկ վարկյան, ամպերենք, ոյ, էլի կործրեցինք, բլենդ, հա, ուրեմն, բերեք հանակ ապավենք, բերեք դնենք թո լինե 50-ատ կարևոր չէ, լավա, հիմա տեսեք, եթե ես ուզում եմ այս անցումը, աշխատի, բերեք փոքրիչ փոքրացնեմ, էլի սրանով, հա, ուրեմն, թո փոքը լինե, տես մեծ, որ դրել ենք, մեզ ձեր չի տալիս, հերջը, որպես այս անցումը լինի օրինակի համար այս շրջանի եզրով, հա, մենք հիմա կտանք համապատասխան հրամանակ, կնշենք այդ երկուսին և տեսեք հիմա ինչ նրբությունը այստեղ է այդ գալիս, replace spline, նայք, սկիզբը և վերջը լինում են օբյեկտի հարևան գագաթներով, այսինքն, եթե դու ուզում ես անցումը լինի նույն տեղից սկսվի, նույն տեղից էլ ավարտվի, հա, այդ պարագայում պետք է դու ունենաս բաց գիծ, ես հիմա կը բացեմ այս գիծը, այս գագաթը կնշեմ, կտան բացված և վերջ արդեն, եթե ձեզ պետք եղավ նույն տեղից սկսվի, նույն տեղից ավարտվի, ապա խնդրեմ, պետք է այդ ձեր այդ ճանապարը, որը որ արդեն տվել եք ուղուն, պետք է լինի բաց, և վերջապես վերջին հրամանը, ինչպես գիտենք նկարը, որը իլուստրատրում տեղադրել ես, գործի վերջում, եթե այն պետք է տպվի, պետք է խտությունը, այսինքն PPI-ը իր լինի 300 պիքսել ինչ, ու դա պետք է գործի ամենավերջում ապահովես դա, ուղղակի թե հարց է արդեն առաջանում, դու ունեցար արդյոք որակի կորուստ, արդյոք բավարարեցին պիքսելները այդ չապի մեջ ապահովեցին արդյոք 300 կողխտությունը, թե չէ, թե Photoshop-ը կարողանում է գեներացնել արհեստական նոր պիքսելներ, բայց բնականաբար եթե չի, իհարկե եթե չի ապահովում խտությունը, կետայնությունը, PPI-ը, բայց ունենում ենք արդեն անորակ նկար, իսկ այստեղ նոր պիքսելներ չի գեներացնում, ուղղակի ցանկալի է, որ դա ավել լինի, որ դու կարողանաս այդ ավել անես, դարձնես 300, այնպես որ գործի վերջում Illustrator-ով աշխատելիս բոլոր նկարային օբյեկտների խտությունը, PPI-ը, այսինքն կետայնությունը դարձրեք 300 հետևյալ կերպ. Վեբի համար է գործանում, 72 դարձնեք խտությունը. Լավ, հիմա գնացինք. Տեղադրենք. Նկար. Բացեմ լինքս պալիտրան, որտեղ մենք կտեսնենք տվյալ նկարի խտությունը, տեսեք 349-ը, նկարի չապերը փոքրացնելիս խտությունը բնականաբար ավելանում է, մեծացնելիս բնականաբար խտությունը քչանում է, ենթադրենք ես աշխատանքից վերջում, իմ ես որոշեցի, որ այս իմ տարածքում ինքը այս չապով պետք է լինի, վերջում արդեն իմաց չունի ավել խտություն, ավել պիքսելներ պահելը, որտեղ 300 է մեզ պետք,
ենթադրենք տպագրության համար այս ամենն արած, հա, այդ դեպքում պետք է տանք object crop-ի մեջ, հա, եւ SPPI ցանկից ընտրեք hi 300 PPI եւ հաստատեք apply, վերջ։ Տեսեք 300, ու եթե պետք չի դանելուց հետո ենթադրենք մտածում ասում չէ մի քիչ մեծ լինի նկար, մեծացեցիր արդեն ինքը խտությունը քչանալու է ու արդեն դու չես կարող ավելացնել խտությունը, խնդրեմ իմիջ կրոպի իմիջ տեսեք որ բացում եք արդեն վերևի ինքը չի տալիս 300 PPI, տեսա Photoshop-ի նման չի, ինքը չի կարող գեներացնել նոր պիքսելներ, Photoshop-ում նա դարձներ 300, բայց դա որակի կորստով է, այսինքն արեստական է պիքսելները ստեղծվելու եղածների նման, այնպես որ ինչ է ասածս, Illustrator-ում գործի վերջում, ամենավերջում նկարային օբյեկտներ խտություն այս կերպով դարձրեք 300, եթե տպելու համար, իսկ եթե վեբի համար, ինտերնետում դիտման համար ուղակի կամ սայթում է տեղադրվելու, PPI-ը դարձրեք 72։ Այսքանով ավարտեցինք մեր այսօրվա մեր Անդրանիկ հաղորդումը, հուսով եմ ձեր դուրն եկավ հարգելի հայ ժողովուրդ, եթե ավանեցիք ծրագիր իմ այս հաղորդաշարը, գրանցվեք իմ այս YouTube-յան ալիքին, այն որ բութը դնում են, այ դրանից չեր խանգարի անել, և փորձեմ ձեզ այսենց մանր մունր թաքնված հրամանները պարզաբանել ձեր համար, հուսով եմ ձեզ չձանձրացրեցի, հաջողություն։